Բարի ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է, տաղավարին հյուրընկալել եմ քաղաքական պետական գործիչ Վլադիմիր Պողոսյանին։ Բարի ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերը ընդունելու համար։ Պարոն Պողոսյան, ուզում եմ ձեզ հետ այսօր քննարկենք մի հայտարարության մասին եւ ընդհանրապես իրադարձություն, որը տեղի ունեն մամուլում է քննարկման առարկա դարձել սոցհարթակներում էլ։ Այստեղ խոսքը գնալու է Սերյան Օհանյանի ազգային ժողովում կատարած հայտարարության մասին, որից հետո Օնիկ Գասպարյանի հայտարարության մասին, Արամ Գաբրիելյանը մի խոսքով ունենք մի որոշակի հերթականություն հարցերի, որը հիմա սկսենք հետևյալից։ Դուք եղել եք երկու գլխավոր շտաբի պետի խորհրդանական Արտակ Դավթյան եւ պատերազմի ժամանակ Օնիկ Գասպարյան։ Ինչ եղավ ազգային ժողովում։ 44-օրյա պատերազմում ճակատի ճեղքումն ու առաջխաղացումը դեպի Շուշի տեղի ունեցել այն հատվածում, որտեղ եղել է ոչ թե Արցախի պաշտպանության բանակը, այլ Հայաստանի Հանրապետության զորքերի իրավասության ներքո, սա հայտարարեց ազգային ժողովի ամբիոնից Սերյան Օհանյանը։ Այս հայտարարությունից հետո հաջորդի եղավ Արամ Գաբրիելյանի հայտարարությունը, ով պնդում է, որ ի դեպ 44-օրյա պատերազմի այդ թեժ պատերազմի ժամանակ Օնիկ Գասպարյանը եղել է Մոսկվայում։ Ի դեպ առաջին հարցս, իրոք Օնիկ Գասպարյանը եղել է Մոսկվայում, թե ոչ, դուք կպատասխանեք, եւ արդյոք այն հարցազրույցը, որը նա հրապարակել է Facebook-յան էջում, ընդ որում, որը իր էջում է տեղադրել նաեւ Արշակ Կարապետյանը, գնում է այն մասին խոսակցությունը, որ իբր Օնիկ Գասպարյանը անկեղծացել է, որ գործողությունները, որը կատարվում է իր համաձայնությամբ չեն եւ Փաշինյանը ընդհանրապես արգելել է ռուսներին դիմել, ինքը անձամբ բանակցում է Ալիևի հետ, զորքերը Շուշիից հանձնում են ադրբեջանցիներին, քանի որ զորքերը փախել են, մի խոսքով այս խառը պատմություններին հիմա մենք հերթականությամբ կհարադառնանք։ Առաջինը սկսենք հետևյալից. ինչու Սերյան Օհանյանը որոշեց այս հայտարարությունը անել։ Երկրորդ հարցս հետևյալն է, ինչու Գաբրիելյանը այս հայտարարությունը կարծես թե ծաղկացրեց եւ ինչու Օնիկ Գասպարյանը արձագանքեց, պահանջելով փակ քննարկում ազգային ժողովում եւ իր ասելով այդ քննարկման ընթացքում կլինեն հայտարարություններ, որոնք կպայթեցնեն ամբողջ իրավիճակը։ Որը մեկից սկսենք Գաբրիելյանից, Սերյան Օհանյանից։ Սերյան Օհանյանից։ Ընդ որում մեկ հարց էլ ուղեմ, որից հետո ձեզ չընդհատեմ, ինչու եմ հարցերս։ Ռոբերտ Քոչարյանն էլ է համաձայն, որ այստեղ արքու վաճառք է եղել Շուշիի հանձնման գործարքում։ Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարում է, որ գեներալները փախել են։ Գեներալները չեն փախել։ Ես միանգամից սկսեմ Ռոբերտ Քոչարյանից։ Ես հարցերս ուղեցի։ Ես պրոստը մի հատ բառ ասեմ, հետո առնարդառնամ այդ Ռոբերտ Քոչարյան։ Ես չգիտեմ կերևա չէ, բայց բանա 2000 թիվն է Գոլոս Արմենիա թերթը, որ հասկանում եք Ռոբերտ Քոչարյանն է։ Ուրեմն գրած է նոր նշանակություններ կբարձրացնեն մարտական պատրաստություն բանակում։ Ինչու է կապված։ Գիտեք, առաջի պատերազմի ժամանակ մենք ունեցել ենք լավ ֆիդայներ, սենց ասեմ, որ չեն եղել պրոֆեսիոնալ զինվորականներ, մանվելից սկսած, մոնտե, եւ այլ, սենց մարդիկ են եղել, որ երբեք զինվորական չեն եղել, սպա չեն եղել, բայց դարել են լեգենդար հրամանատարներ։ Այդ եղել է, սենց դարաշրջանը սենց ստացվել, որ որոշ ժամանակ է գալիս, որ այդ մարդիկ վերցնում են զենք ու գնում են հայրենիքի պաշտպանում, դառնում են լեգենդար։ Նույնը Մանվել Գրիգորյան, որ մենք հետո դարավ գեներալ, պաշտպանության նախարարի տեղակալ, բայց բոլոր դեպքերում ինքը ոչ պրոֆեսիոնալ զինվոր է։ Ռոբերտ Քոչարյանը իր նշանակումը 2000 Գոլոս Արմենիա դրա մասն էլ ասում է, իրոք էդի կուժեղանա մեր մարտական պատրաստությունը։ Գեներալ Մանվելը նշանակում է պաշտպանության նախարարի տեղակալ մարտական պատրաստության։ Այդ գծով։ Դուք պատկերացնում եք նախագահի մակարդակ։ Դրանով սահմանափակ եմ ալավոր։ Երկրորդ Ինչու է վերբերվում Սերյան Օհանյանը։
որ ասում է այնտեղ որ եղել է պաշտպանության բանակը այդ ամեն ինչ հաջողվեց, դրանք պահել են, այդ ամեն։ Նրանք պահել են։ Հա, հիմա այդ Հարստան Սեյրան Օհանյանին առաջի հերթում կառավարչար եղել է վերահսկողության տակ երկրորդ կորպուսին Վալդենիսում։ Դե հայոց բանակն է պահել կառավարչարը ամբողջ։ Ես համար բան չեմ ասում։ Հələ չեմ ասում, որ Հայաստանն է տվել այնտեղ ժամկետային զինվորներին եւ սպայական կազմը, դա էլ Հայաստանը։ Առանց Հայաստանը Ղարաբաղ որպես բանակ գոյություն չունի։ Երբեք չի ունեցել։ Առանց Հայաստան։ Էդի երրորդ դու պատկերացրեք, այս մարդու մակարդակը որպես գեներալ գնդապետ, նախկին պաշտպանության բանակի հրամանատար, հետո գլխավոր շտաբի պետ, հետո պաշտպանության նախարար, ունայեք կներեք, սենց բութ բաներ ասում է դեղ, որտեղ Ղարաբաղ Եկեք որակներ չտանք, փորձենք Այդ ես հələ շատ ավելի Չէ, ես ես բան ասեմ, ես որ լինեմ պարլամենտ Պարզապես չեք ընդունում նրա հայտարարությունը։ Ոչ չեմ ընդունում, դա ստեր է, նախ եւ առաջ անմակարդակ ստեր է։ Հələ իրան բախտը բերեց, որ ես այդ մոմենտի պարլամենտում կաղնած չեմ եղել, դա այդ լրիվ ուրիշ ձևով կավարտվի այնտեղ։ Եթե ինքը ես իմ խոսքի տերն եմ։ Ուրեմն մարդ, որ այսքան պաշտոններ է զբաղվածել, ունայեք ինչ ասում, որտեղ եղել ենք մենք պաշտպանության բանակը, ու որտեղ եղել է այդ զինվորականներ, որ ենթարկվել են Հայաստանին, այսինքն գլխավոր շտաբ, նախ եւ առաջ ամբողջ Ղարաբաղի բանակը, դա մեր բանակն է։ Խոսքը այստեղ նաև նրա մասին է, որ արցախցիները չեն փախել, արցախցիները կռվել են։ Ասեմ, չասեմ։ Եկեք ասենք այնքան ինչքանով որ թույլատրելի է։ Ամեն դեպքում դուք չեք առանձնացնում պաշտպանության բանակ եւ Հայաստանից գնացած զինված ուժեր։ Ես այն մարդկանց ուզում եմ ոչնչացնել, որ sense առանձնացնում են Հայաստան, Ղարաբաղ։ Դրանք մարդ չեն, ընդհանրապես ու մարդ չեն լինելու, երբեք մարդ չեն եղել։ Ուրեմն լավ, sense ասեմ։ Նախ եւ առաջ ամբողջ պատասխանատու եղել է գլխավոր շտաբը։ Սկզբից դրանք հրամաններ ստանում են Հայաստանից, հետո կատարում են։ Այդ առաջինը։ Գլխավոր շտաբ բանը, պաշտպանության բանակի հրամանատար ենթարկվում է գլխավոր շտաբ պետին։ Մեր զինված ուժերին, այսինքն մեր բանակին։ Սենց ասեմ, ինչա ներկայացրեց իրանից պաշտպանության բանակ։ Հաշվեք, որ մեր 6-րդ կորպուսն է։ Այսինքն հայկական բանակի մասին է խոսքը, չպետք է։ Ոտից գլուխ։ Դա մեր բանակն է։ Սենց ասեմ։ Հիմա նայեք։ Այդ մարդը ասում է այնտեղ մենք, ստեղ դուք։ Հարցը սենց է դրվում։ Որտեղ մենք ենք եղել։ Դու նախ եւ առաջ ոչ միտեղ չես եղել։ Այդ առաջինը։ Իրավունք էլ չես ունեցել ինչ որ միտեղ հայտնվես։ Այդ երկրորդը։ Երրորդը կու առած գործերին ապրիլին ամսի 2-ին մենք էլ ենք տեսել։ Այդ ժամանակ պաշտպանության նախարարն է եղել։ Այդ երրորդ, չորրորդ մարդը չի հասկանում, որ սա ենթարկում են գլխավոր շտաբ պետին։ Լավ բանի համար էլ գլխավոր շտաբ պետն է պատասխանատու, վատ բաների համար էլ պատասխանատու։ Չկասը ու երբեք Օնիկ Գասպարյանը երբեք չի քաշվարած, ես չեմ, բան չեմ։ Ինքը երբեք եթե իր մասին բան են ասում կամ զինվորականների մասին բան են ասում, դատարանում որտեղ էլ լինի։ Եթե խոսքը վաշտի հրամանատարին կամ գումարտակի հրամանատարին կամ դիվիզիայի կամ գնդի հրամանատարին, եթե մարդիկ սխալ են արել, Օնիկ պարզ ասում է սխալ են արել, բայց բոլոր դեպքերում բան ես իրանց հրամանատարն եմ։ Այդ իրան բառն է միշտ։ Ինքը մեր ամբողջ սպայական կազմը ատամներով պահում է։ Ուսանից չկա, ոչ մեկ չի կարող ասի, որ բան ա եղել, որ գեներալ Գասպարյանը ասում է ես չեմ դրանք, ես չեմ դրանք են արել, ես չեմ այս հրամանատարն արել։ Սենց բան, դուք երբեք չեք։ Հիմա Սեյրանի մակարդակին նայեք, Օղանյանին։
նախ եւ առաջ սա ենթարկվել են գլխավոր շտաբպետին, սա ուրիշ բան, եթե գլխավոր շտաբը իջացնում է իրան հրամանեկան պլանավորված օպերացիաներ բան, իջացնում է ՊԲ-ն, այսինքն գլխավոր շտաբը ինչ է, նա ամենաբարձրագույն կառույցն է զինված ուժերին, դրանք պլանավորում են, խորհրդակցում են, բանակցում են ՊԲ-ի հետ, որոշում են միավոր կազմակերպում են, հետո հրամանով իջացնում են ներքև, ՊԲ-ն էդի ներքևն է, գլխավոր շտաբից հետո գնում է ՊԲ-ն։ Իսկ արդեն մարտական գործողություններ, դիվիզիա, գունդ, գումարտակ, վաշ, դասակ, արդեն դրանք են անում, դրանք են պլանավորում ներսում, այսինքն գլխավոր շտաբ ռազմաքաղաքական որոշումներ է կայացնում, կամ օպերատիվ, կամ տակտիկական, բայց միասին են անում։ Հետո խոսք օրինակ պատկերացրեք, ես գնդի հրամանատարին, գումարտակի կամ վաշտի հրամանատարին ասում, այդ գնա այս տարածքում խնդիրն ես լուծում։ Ես իրան ասում, ինչ պիտի արվի։ Արդեն այն տարածքում, այն հրամանատարն է որոշումը կայացնում, ոնց պիտի դիրքավորվի, պուլեմյոտը որտեղ պիտի դնի, խոսքնա գրանտամյոտը որտեղից պիտի կրակի, ինքն է որոշողը։ Այդ համակարգը սենց աշխատում մեր բանակում, ու ամբողջ աշխարհում է սենց։ Հիմա որ Ժեյրան աղան ասում այնտեղ մենք այնտեղ դուք նախ եւ առաջ այդ չի համապատասխանում իրականության, երկրորդը ինքը չի հասկանում ինչ է խոսում, երրորդը դա պատվերն է, պատվեր որտեղից։ Իրաց կուսակցությունից։ Իսկ ինձ կուսակցությանով է տվել Հայաստան պատվերը։ դաշինքը չի։ Նկատու եք վերևներից, Կրեմլից։ Չէ, Կրեմլը իմ կարծիքով չէ։ Նայեք, այսպես ես Սերանով ավարտեմ, ինքը սենց ստեր է տարածում, ու սաղ զինվորականները սենց են ասում, դա նախարար է եղել։ Ինքը չի հասկանում, որ ՊԲ-ն գլխավոր շտաբը Հայաստան չկա սենց բան։ Դա մեր բանակն է, մեր։ Ջալալ Արությունյան, Միխայել Արզումանյան սաղ ենթարկվել են գլխավոր շտաբպետին։ Ուրիշ բան է, որ դու իջացնում ես ներքև, այդ հրամաններ ոնց են կատարում։ Ու գլխավոր շտաբպետ չի կարա գնա հրամանտակ գնա Հարաբաղ դեղ իրաց կողքը նստի, ստուգի ոնց են անում, որտեղ ստեղ է սահման կա։ Ստեղ էլ թուրք նստած է, չէ՞ մեր դիմացը։ Թաուշում, Մեղրիում, Քափանում, չէ՞, Նախճեվան, Արարատ, Երազ, թուրքերը նստած, չէ՞, գլխավոր շտաբը չի կարա ստեից վերցնի թռնի նայ խոսքինակ ՊԲ-ի հրամանատարը ինչ անում կամ դիվիզիայի հրամանատար, դա մակարդակը չի։ Ինքը ղեկավարում է դիվիզիաներին, Հարաբաղի դիվիզիաներին ՊԲ-ի հրամանատարների միջոցով, ասում է սենց ես անում, դրանք գնում են, անում են, ուրիշ ձև դրանք ոնց են անում։ Հետո երկրորդը ով Սերան Օղանյան հաստատ իրավունք ունի բերանի բացել։ Նախ եւ առաջ հենց Սերան Օղանյանից սկսեց բանակը քանդվել 2008 թվականից, որ Սերժ Սարգսյանի հետ միասին առանձնացրել են գլխավոր շտաբը եւ պաշտպանության նախարարությունը։ Այսինքն նայեք, ամբողջ մոբիլիզացիոն պլանը մշակում է ու պատասխանատու է գլխավոր շտաբը։ Ու ինքի պատվեր ինքն է տալիս, բայց կատարում է այդ ամեն ինչը զորահավաքանում բաման Պաշտպանության բանակը։ Չէ, Հայաստանի մասին ենք խոսում։ Զին կոմիսարիատի մասին ենք ասում։ Մոբի պլանը սա մշակում է գլխավոր շտաբը։ Իրականացնում այդ պլանները զին կոմիսարիատը։ Բայց զին կոմիսարիատը չի ենթարկում գլխավոր շտաբպետին օրենքով։ Առանձնացված է, ինքը ենթարկում է պաշտպանության նախարարին։ Դուք պատկերացնում եք, այսինքն ձախ ձեռքով աչակաժն եք օրում։ Այդ առաջինը, այդ ամնա, հետո ինչ բերեց Սերան Օղանյան բանակին, դեմոկրատիան։ Բանակը ու դեմոկրատիան, գիտեք ինչ։ Չգիտեմ ոնց ինչ օրինակ բերեմ։ Սենց օրինակ էլ երևի չկա աշխարհում։ Այսինքն դեմոկրատիա եւ բանակը տարբեր բաներ են։ Դու որ գալիս ես մտնում ես բանակ, դու արդեն հասկանում ես դու քու մարդու իրավունքից մի մասը հասնում ես բանակին։ Չկաս ես բան դեմոկրատիան։ Խոսք ունեք զինվորը, ես որ ասում եմ, խոսք ունեք հրաման եմ տալիս հակառակորդը գալիս է կրակի, ասում է, չէ, Աստվածը չի տողում կամ ես հավատք ունեմ, որ մարդուն չպիտի սպանի, չէ, այդ դեմոկրատիան է կոչվում։
Ինչ դեմոկրատիա բանակում, այդ դեմոկրատիան, որ մենք մտցրել ենք, բանակը մեր բանակին ոչնչացրել են։ Ոչ մի դեմոկրատիա բանակում չկա։ Բանակը այդ sense համակարգը, sense բանա, կենտանի օրգանիզմը, որ ստեղծված է դրա համար, որ պաշտպանի հայրենիք, տարբեր որ հարցեր կատարելուց։ Ուրեմն, եթե բանակը դառնում է դեմոկրատ, այդ պետությունը կորում է միանգամից։ Իսկ եթե զինվորը զենք չի վերցնում։ Մի վարքյան, sense բան չի եղել, որ զինվոր զենք չի վերցնում, որովհետև ամբողջ մեր զինվորներ հերթապահություն են տարել միշտ, խրամատներում, չէ, բարձունքներում։ Ուրիշ բան է, որ իրանց աչքի առաջ 20 տարվա ընթացքում եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ եւ Սերժ Սարգսյանի ժամանակ եղել է Միխայիլ Արությունյան, եղել է բան Սեյրան Օհանյան, Յուրի Խաչատուրով, Մովսես Հակոբյան, չէ, դրանք ինչ են նայել իրանց աչքի առաջ։ Ադրբեջանցիք այնտեղ որ միշտ իրանց զորքը նստած է եղել, զորքը հետ են քաշվել, իրանց տեղը նստածել են սահմանապահ զորքեր։ Զորքի ազատվել են այս բաներից, հերթապահությունից։ Ու 24 ժամ, ասենք 24/7 դրանք պարապել են գիշեր, ամառ, գիշեր, առավոտ, ձուն, անձրև, գարուն, աշուն, ամառ, ձմեր։ Մերոնք չէ, մերոնք խրամատներում նստած են եղել։ Բա 20 տարվա մեջ չեք ֆայմում, ձեր աչքի առաջ հակառակորդը արդեն լրիվ ուրիշ բանակ է ստեղծում։ Ռազմաարտադրություն է ստեղծում։ Իրան պետությունը զարգանում է, տարբեր ուղղությամբ աշխատում է։ Գործարաններ է ստեղծում, պամպուշ արտադրում, զրահտեխնիկա է արտադրում, ռակետներ է արտադրում, սամոլյոտներ է առնում, ուղղատերներ է առնում, ամեն ինչ անում է, դուք այս ուսմուս նստած եք Հայաստանը սարքել եք օֆիս, որ սպյուրքը պիտի գա Հայաստան վերադառնա, կոֆե, չայ, խորոված, էսյանենյան, դուք բիզնեսով զբաղվում եք, ժողովրդին ոչնչացնում եք 1,2 միլիոն մարդ Հայաստանից դուրս է եկել, որովհետև ոչ մեկը իրանցտեղ մարդու նման չի զգացել, որ մարդա իրան մարդու տեղ են դնում, ոստիկաններ ինչ ուզեցել են արել են, դատախազներ, դատավորներ, սա մարդ իրանք չունեց այստեղ։ Սա դրանց ձերքի մեջ ա եղել, փողեր, բաներ, բանկեր, վարտկեր, էսյանիա, իրանց սեփական գրպանի բյուջետ եղել ավելի մեծ կամ բանակի բյուջետ։ Հարել մեծ վերան են բացում, բասեն ան, այսքան հարստությունը որի իսկ ու մոտ այդ բանը հակակոռուպցիական կոմիտետը քեզանուց զբաղվում է։ Հիմա նպատակը ո՞րն է, ասում եք պատվեր կատարեց, Հիմա ես այսօր Սեյրանով ավարտեմ։ Համել Սեյրան, այդ որ 360 ժամում փորձել են իրան մաքրեն, ասել են սաղ կարան Սեյրան Օղանյան Շուշուում կարող են նշանակեն բան խորհրդական։ Ես ես վստահաբար ասում եմ ստեղ։ Ես կարամ ապացուցեմ դա։ Եկեք մենք Արայիկ Արությունյան, Պարոն Պողոսյան ներողություն եմ խնդրում, եկեք հայտարարենք, որ մեր հարթակը քանի որ հավասար է բոլորի համար։ Եթե երկրորդ կողմը ցանկություն կունենա եւ կհերքի ձեր այսօրվա հայտարարությունները, դիբատը ստեղծեք, չէ՞ պետք չի միակ կողմանի, ես պատրաստ ենք լսելու նաեւ երկրորդ կողմին կամ եթե կհամաձայնվեն կարող ենք նաեւ Ես պատրաստ եմ դիբատին։ Իսկ կան դուխ ունեն, թող գա դիբատին։ Սա երկրորդ կողմի համար էր հայտարարությունը։ Երկրորդ կողմին ասում եմ, իսկ կան դուխ ունեն, թող գան դուրս գան իմ այդ դիբատին։ Ես պատրաստ եմ։ Ունայինք ինչ անել։ Երկրորդը բայց Սեյրան Օղանյանը նշանակել են ամսի 3-ին, նոյեմբերին, ամսի 3-ին Արայիկ Արությունյան Սեյրան Օղանյանը նշանակում է պատասխանատու։ Ինքը պիտի կազմակերպի Շուշիի պաշտպանության ամբողջ Ինքը ոչի ամսի 3-ին ա դեղ եղել, ոչ ամսի 4-ին, ամսի 5-ին վերադառնում է, արդեն թուրքը մտնում է Շուշի։ Հիմա որ անդրադառնանք, որ մտել են Շուշի, Կարինտակում եւ Ներկի Զարեսլույում նստած ա եղել ոստիկաններ, Հարաբաղի ոստիկաններ, մեծ մասը։ Մի քիչ մոբն ա նստած եղել, բայց մեծ մասը ոստիկաններ են եղել, հատուկ նշանակության ջոկատներ են եղել, որ ենթարկվել են Արայիկ Արությունյանին։ Ոչ ՓԲ-ին, ոչ գլխավոր շտաբին։ Արայիկ Արությունյանին։ Ու դրանք սուս պուսիկ
ոչ մեկին չեն զգուշացել, վերցնում են ու քաշում են հետ, առանց որևէ մեկի հրամանին։ Ճանապարհով բացում են, մտնում են Շուշի։ Երրորդը, քանի որ քեզ նշանակել են պատասխանատու, ոչ թե խորհրդական, այդ ապուշ բաներ են ասում, խորհրդական կարող է լինել, ոչ մի խորհրդական չի եղել։ Արայեք իրան նշանակել ամսերիկին պատասխանատու։ Հիմա ասում է ես տոշակարու մարդ եմ, ես ինչ պիտի անեի բանա։ Հիմա էլ ասում է մեզ չեն լսել։ Բա դու չես ասել ես տոշակարու մարդ եմ։ Բա ամսերիկին քեզ նշանակել են էլի։ Շուշին։ Գնա պաշտպանի, ինչու չես պատրաստել։ Ես որ մտել եմ Շուշի, նայում եմ ոչ մի բան պատրաստ չի։ Մարդ էլ չկա, բան չկա, սա բանը Բերդի մոտ կաղնացեն եղել։ Ասում Բերդի մոտ ինչ են կաղնում։ Դա ձորա, ինչ է կանում դեռ։ Սպասում եք կամ փարաշուտով են իջնելու կամ տակից են բարձրացնելու։ Եկել են, ես արդեն եկել եմ դեր, որ կազմակերպեմ այդ բանը։ Իմ ասում են Միլպետը Շուշուի Միլպետը ասում է սես բան չի եղել։ Սես խոսակցություն չի եղել, ասում ես 54 հոգի ջոկատ ունեմ։ Բավարար չի, մեծ ջոկատն է բարձրանում 800 հոգի։ Ինձ 100 հոգի մարտապետք, ես այդ ամենը կկազմակերպեմ։ Նայում եմ Շուշին, պատկերացրեք, ասֆալտով, շամպունի ասֆալտով լողացել են, բան չկա։ Ոչ մի սեկտորներ չկա, ոչ մի պաշտպանական գիծ չկա, շենքերի մեջ ոչ մի բան կառուցված չի, բան չկա, ոչ մտնում ես քաղաքը դատար կա։ Ուզում եք ասել Շուշին պատրաստված չի եղել պաշտպանության։ Ես հիմա չգիտեմ, նայեք, ես ասում եմ, առանց որևէ մեկի հրամանը այս ջոկատներ քաշվել են հետ։ Երրորդ հարց ունեմ։ Այդ հիշում եք այդ նկարները, որ 95 հոգի մեր զինվորներին այդ Շուշի ճանապարհին թափել։ Այս Իսաբոլաղ ճանապարհին, որտեղ առաջի զապրավկեն էլեկտրոցանցն է դեր։ Ով է հրաման տվել իրաց, որ դրանք իջնեն։ Ես այդ տեղերքին տեսել եմ։ Ասեն տեղերք, հրամանատարով այնտեղ նայեք, մեկը մոբն է, մեկը պաշտպանության բանակն է, մեկը էսա, ոչ թե սենց վենեգրետ է։ Սպայներ ունեք, ասում են, հա, ասում եմ դե գնացեք բան։ Ստեղ կանելի իմաստը չկա, ով է իջացրել, բան չեն ասում, ով է իջացրել ձեզ։ Ասում դավայք, շտապ, իջեք, գնացեք Ստեփանակերտ։ Ես էլ գործերով բացառում եմ այդ մոմենտին բան Շուշի։ Հետո պարզվում է, այդ տեղերքը զոհվել են, վաշե գնացել են ուրիշ տեղ։ Ով է ուղարկել, ում հրամանով են գնացել։ Բայց երան, բա դու պատասխանատու ես եղել, այդ ոնց այդ տեղերքը հայտնվել են այդ ճանապարհում։ Կարաս ինձ բացատրես։ Այդ որ հանդրուտ է զգալիս քեզ զինվորականներ ասում են դու ով ես ինչ հրամանով ես տեղ գտնվում, ստեից երկած ու ստեից գնա։ Այլ խոսում այդ մարդ մեծ բերաները բացում։ Հիմա ինչ որ ծեր հարցին է բանը։ Այդ ինչա։ Առաջին բանը սկսեց Նյուսայեմ։ Համարյա նույն թեմայով։ Հետո մտնում է այս, չգիտեմ, ինչից միանգամից Սեյրան Օհանյանը այդ հարցը բարձրացնում է ամբիոնում։ Ինչու։ Դեռ լրիվ ուրիշ հարցեր են քննարկել։ Ու նայեք ինչ են անում։ Իբրև չի ասում Օնի Գասպարյան, այսքան դուխչունը իրան անուն ազգանուն ասի։ Բայց հասկանում է ինչ ալնելու։ Բայց դուք եւ Նիկոլ Փաշինյանը, դուք եւ ձեր բան գլխավոր շտաբը այնտեղ որ դուք եք եղել, միասին եք ղեկավարել, նախ եւ առաջ ինքը շատ լավ հասկանում է, որ պաշտպանության մենք ունենք պաշտպանության մասին օրենք։ Ի համաձայն այս օրենքին, այդ որ սա ասում են Նիկոլ Փաշինյան, գերագույն գլխավոր հրամանատար։ Նախ եւ առաջ այդ տուպոյները թող վերցնեն մի հատ համանդրությունը բացեն եւ պաշտպանության մասին օրենքեն էլ նայեն։ Նախ եւ առաջ սենց պաշտոն չկա գերագույն գլխավոր հրամանատար։ Կա գլխավոր հրամանատար։ Այն էլ Նիկոլ Փաշինյան դառնում է եթե պետությունը հայտարարում է պատերազմ, ռազմական դրություն, ճգնաժամային բաները, պարետային ժամ Նիկոլ Փաշինյան չի դառնում գլխավոր հրամանատար մնում է պաշտպանության նախարար։ Քանի որ չի հայտարարում։ Հա? Քանի որ չի հայտարարում, պաշտպանության նախարարն է մնացել գլխավոր հրամանատար։ Այդ առաջին, երկրորդը թեկուզ ոչ թե միայն Նիկոլ Փաշինյան, պաշտպանության նախարարը իրավունք ունի գլխավոր շտաբետին ասա զորք ընդեղ գնա, զորքը ստեղ գնա։ Նահանջի կամ հետ գնան կամ առաջ գնան։ Որովհետև սա պլանավորվում է գլխավոր շտաբը։ Դա օրենքով է սենց։ Ոչ թե ինչ որ մեկը բանա, ֆազան գցեց, սենց բաներ է որոշել։
ու այդ ճիշտ որոշում է։ Ու նայեք հատուկ գցում են Նիկոլ Փաշինյան ու Լեոնիդ Գասպարյան, այսինքն միասին դուք ինչ որ խաղեր եք խաղացել, Շուշին հանձնել եք։ Նախ եւ առաջ գլխավոր շտաբը չի կարա Շուշին հանձնել, ուզելով էլ չի կարա հանձնել, չկա շանսը։ Երկրորդը դեռ կա պաշտպանության բանակի հրամանատար, կա դիվիզիա հրամանատարներ, կա գնդի հրամանատարներ, այդ ինչքան մարդ պիտի համաձայնվի բանակից, Հայաստանից սկսած մինչև Ղարաբաղ, որ հանձնեն, այդ ինչ գլոբալ sense պայմանավորություն է եղել դավաճանական, որ գնացել է սաղ պայմանավորություն Շուշին հանձնել։ Շուշի ոչ մեկը չի հանձնել sense որ վերցնես։ Ուղղակի պատրաստ եղել, չգիտեմ, միգուցե Սեյրան Օղանյանը ինչ որ մեկ այդ պայմանավորել է, չգիտեմ։ Բայց այս պահին մեր պետությունում հիմա հնարավոր չէ այդ պարզաբանես։ Ժամանակը գնում եք պարզաբանեք, որովհետև մենք որոշ տվյալներ եւ վերլուծական բաներ ունենք։ Պարզաբանումներ տվեց Արամ Գաբրելյանը։ Այդ մեկը Եկեք ես խնդրում եմ եթերից նման որակավորումներ չեն խաղում։ Ախր դա մարդ չի, նախ եւ առաջ Ռուսաստանի քաղաքացի է, երկրորդ անբարոյական մարդ է։ Եկեք ես խնդրեցի պարոն Պողոսյան զուտ հիմա նրա արած հայտարարությանը անդրադառնալ։ Լեոնիդ Գասպարյանը Մոսկվայում եղել է, հանդիպում ունեցել է, դուք անմիջապես Լեոնիդ Գասպարյանի կողքին եք եղել պատերազմի ժամանակ։ Ես այսքան շատ կողքը չեմ եղել։ Ամեն դեպքում որտեղ ես Ղարաբաղում եղել եմ, բայց միշտ եթե հարցեր ա եղել Ղարաբաղում էլ եմ եղել, մեծ մասն դեղ եմ եղել։ Ուրեմն Լեոնիդ Գասպարյան երբեք Հայաստանը գարնիզոնից չի դուրս եկել, երբեք։ Այդ առաջինը։ Երկրորդը, եթե sense բան կնի, առաջինը, չգիտեմ, վարչապետ դրա մասին կասեի, որ հա դուրս եկել գնացել է, ու երիտը մեր կարող է մեծ հաջողակով էլ կասի։ Բայց նույնիսկ վարչապետ չի ասում, որ դուրս եկել իրոք, նույն մեր ԱՑ-ն էլ չի ասում, ոչ մեկը չի ասում, ոչ դատավոր, ոչ դատախազ, ոչ մեկ, sense բան չի եղել, դա սուտ է։ Նկատի ունեք, եթե դա սուտ է նրա Մոսկվայում Ոչ թե եթե, դուք պնդում եք սուտ է։ Չէ՞ մի վարկել ինչ եմ պնդում։ Կներեք, ոչ թե ես չեմ պնդում, ես ասում եմ, ինչ կան գլխավոր շտաբում մարդ կա, թե սա կասեն, sense բան չի եղել։ Դաժե sense ասենք նկատի ունեմ այս նույն իրենց երկխոսությունն է, որ ինքը հրապարակել է, դա Ես ես ասում եմ, այդ օպերացիան է եղել հատուկ, որ վարչապետ Օնիկետ, նայեք, դրանք ինչու ինչ ֆոնի վրա են խաղացել, իրաց օպերացիա ինչի մեջ է եղել։ Նայեք, 21 թիվ ամսը մոտավորապես 23-ին 24-ին, որ Տիրան Խաչատրյանին պաշտոնից ազատում են։ Գիտեք ինչու են ազատել պաշտոնից։ Ռոբերտ Քոչարյանին լրագրողը զանգում է առաջի տեղակալին, եղել է Տիրան Խաչատրյանը։ Նշեմ մեր լավագույն գեներալներից մեկն է։ Զանգում է հարցը փորձանում, ու նայեք ինչ պրովոկացիա են արել։ Հիմա ես ասեմ ինչ համար են բացատրում այս կանը։ Զանգում է Տիրան Վազգենչին ու ասում է դուք կարաք ասեք Նիկոլ Փաշինյանն ասեց որ Իսկանդերը 10%-ով չի աշխատել։ Տիրան Վազգենչը ասում է որ ես վարչապետի ասած բաները չեմ մեկնաբանում։ Դու իրոք ինքնիրավունք չունի վարչապետի բաների մեկնաբան։ Նայեք, հետո լրագրող երկրորդ բանն ասում, ասում է, բայց Մովսես Հակոբյանը նույն բանն ասում։ Ինքը որ ասեց Մովսես Հակոբյանն էլ ասում 10%, դեռ սա Հակոբյանի մակարդակը սաղել գիտեն։ Այդ մոմենտին Սերան Վազգենիչը խնդում է։ Դու խնդած։ Նայեք, լրագրողը վերցնում է ու ինչ անում։ Ու ինքը մի անգամից թփում է հոդվածը նույն մի կես ժամից դուրս է գալի։ Որ ես ասեցի, որ Տիրան Խաչատրյանին հարց եմ տվել, բա ոնց կմեկնաբանեք, որ վարչապետ ասեց Իսկանդերը 10%-ով չի աշխատում, առաջի տեղակալը գլխավոր շտաբը խնդաց այդ խոսքերի, բայց լրիվ ուրիշ ձև է եղել, եղել է ընդհակառակ, սենց է եղել։ Ինքը որ ասեց Նիկոլ Փաշինյանը ասեց, ինքը ասում է ես վարչապետի բաները չեմ մեկնաբանում։ Բա որ Մովսես Հակոբյանն աննա տվել, որ ինքը սենց ասում խնդաց։
Բայց նայեք, ինչ ոնց են սադրում դրանք լրագրողներ։ Ու դրանք շատ հասկանում են, որ Նիկոլ Փաշինյան էմոցիոնալ մարդ է։ Ինքը կարող անի հետո փոշմանի։ Կարող չի ասի, որ փոշմանում են, բայց հաստատ փոշմանում։ Իրեն այդ հոդվածը բերում են տալիս են, որտեղ նշած է, որ Կոանն ընտրել Տիրան Վազգենիչը սկսել է խնդալ, բայց այս բան չի եղել։ Այսինքն Նիկոլ Փաշինյան մտավ այդ խաղի ինչ որ պլանավորվել է ընդդիմությունը։ Ու շտաբը եւ իշխանությունը հակել են իրար։ Որտեղ բանակ ասում է, էմոցիոնալ տրամադրության տակ դու չես կարող երկրորդ բանակի երկրորդ մարդուն հանես, քանի որ ինչ որ բան դուր չի եկել։ Մանավանդ փորձել են բացատրել։ Սենց բան չի եղել, եթե սադրում են։ Հիմա ես ինչու համար ես կան պատմեցի։ Նկատի ունեք, որ հաջողվել է այդ օպերացիան, Օնիկ Գասպարյան, Նիկոլ Փաշինյան, Բախման օպերացիան։ Ոչ թե Նիկոլ Փաշինյան, բանակը եւ Նիկոլ Փաշինյան։ Քանի որ բանակը ասում է, այսինքն կարող է մեկին ինչ որ բան դուր չգա, կարող է մեկին գործից ծառայությունից ազատվի, մարդը որ խոսք ունի 25 տարի կյանք կատվել բանակի համար, մեր ազգի համար ու դու կարաս, քանի որ քեզ ինչ որ դուր չեկել կամ դու ճիշտ չես հասկացել ինչ ա եղել, վերցում ես ծառայությունից ազատում ես, զորացրվում ես այդ մարդուն, բանակը ոտքի է ականա, ոչ թե Օնիկը։ Իսկ օպերացիայի հեղինակը ով է։ Նույնը Ռոբի Քոչարյանը։ Իրան լրագրող է եղել էլի։ Ուրեմն, հիմա նկատի ունեք, որ հաջողել է այդ օպերացիան։ Այն անգամ հա։ Առաջին անգամ։ Հիմա առաջին անգամ հա։ Հիմա չէ։ Հիմա նայեք ինչ են մտածել։ Նայեք, Սերան Օղանյան կապվում է Նիկոլ Փաշինյանի եւ Օնիկ Գասպարյանին, որ չի համապատասխանում։ Այդ առաջինը։ Երկրորդը միջև այդ նյուսա եմելա Մուտիլովկայանում։ Եկեք մեր գործընկերների մասին այդպես խոսենք, պարոն Պողոսյան, ամեն դեպքում ամեն մեկս մեր հերթին աշխատանք են կատարում։ Պիտակավորումներ մի արեք։ Այսինքն ես ինձ չի դակում թե գործընկերներ նախևառաջ։ Ես պետության մասին եմ մտածում, ոչ լրագրողների մասին։ Խոսենք Բայց դու Մուտիլովկայա։ Այդ ձեր տեսակ։ Բայց մի վարքան նյուսայում թերթը։ Չէ, Ռոբերտ Քոչարյանը չի։ Սերան որ կուսակցությունում է Ռոբերտ Քոչարյանը մեջ չի։ Հիմա դրա համար ինչ է Գաբրիելյանը փողը որտեղից է ստանում։ Ստեից չի ստանում։ Վիկտոր Սողոմանյանը որ գտնվում է Մոսկվա, որ կապի մեջ է Գաբրիելյանը հետ։ Դուք հասկանում նույն գիծն է գալիս, նույն գիծը գալիս է։ Մեր ժամանակ արդեն անցել է, ինտելիգենցիան մենք չենք աշխատում, sense ինտելիգենտ դեմքով այդ չի խոսալու։ Օնիկ Գասպարյանը Մոսկվայում չի եղել, բայց հիմա փաստորեն Օնիկ Գասպարյանը խախտում է լռությունը եւ հայտարարում է, որ Չէ, մի վարքան։ Ուրեմն նայեք ինչ են անում։ Սաղ կապում են, որ իբրև դրանք համատեղ հանձնել են։ Նու Սերան Օղանյանից այդ է ստացվում։ Գաբրիելյանը այդ հայտարարությունը այդ է ստացվում։ Նայեք, գրում են, հիմա սկսել են լրագրողներ, էլ սկսել են բերան բացել, չի իմանալու ոչ մասնագետը։ Ես ես ասում եմ, մեր լրատվական դաշտը համարյա թե 0 է։ 98% չի համապատասխանում, որ իրան անունը դնեն լրագրող։ Լավ, անցանք առաջ։ Հիմա նայեք, ախր Հա, լրատվական դաշտում կան նաև ապատեղեկատվություն ձեր ասելով։ Ծնողներն են լսում է, իրանց սիրտը ցավում է, ես իրանց մասին եմ մտածում, ես լրագրող չի տակրում։ Ես ծնողների մասին եմ մտածում, ու մեր երեխեք զոհվել են։ Ամուսներ զոհվել են, եղբայրներ են, քույրեր են, հայրեր են, մայրեր են, ել են զոհվել, չէ՞։ Բայց ինչու վրա են խաղում, էմոցիոնալ ֆոնի իրա են խաղում, չէ՞։ Այ բզբզում են, նույնը որ ով անում, լրագրող չի անում, իրանց ձերքով չեն անում, լրագրողի ձերքով են անում։ Ես ինչու համաձայնվել եմ ձեր այդ թեմայով խոսամ, որովհետև ես գիտեմ դուք ուրիշ մակարդակի մարդ եք, դրա համար։ Այդ ոչ թե ես կոմպլիմենտ եմ անում, բայց մի վարքան, այս բանը ավարտել է, սաղ Հայաստանում կարմիր գծեր անցել են։ Մենք արդեն այլևս կարմիր գծեր չենք պաշտպանելու։ Մեր մոտ կարմիր գծեր այն օրվանից ջնջած են արդեն։ Կարմիր գծեր չի լինելու մեր կողմից, որովհետև արդեն այստեղ են հասել բոլորին։ Հիմա ասում եմ, քանի որ սաղ կապում եմ Օնիկ Նիկոլ, ուրեմն հանրությունը ասում է, բա տենում եք այդ Գաբրիելյանը այնտեղ է գրում, Սերան սենց է ասում, այն լրագրողը տենց է գրում, իրանց նպատակը եղել է ինչ որ եղել է առաջի օպերացիան։ Հաղան Նիկոլ Փաշինյանի էմոցիոնալ ֆոնը իրա,
Նիկոլ Փաշինյան Ժիղանյանն ասա, սենց բան ա եղել, այս սենց բան ես ասել, դրան քալլատան, այդ սենց հագեն իրար, այն դումությունը նստի սենց, էլ ձերքերը տապտան, մի հատ կորնը վերցնեն, կակակոլա վերցնեն, ու սենց շոու պիտի նայեն, ինչու համար, ախր ծնողներ են նայում, ծնողներ, որ միջև այսօր սիրտների ծավում է։ Դա է պատճառը, որ Օնիկ Գասպարյանը որոշել է խախտել լռությունը։ Առաջ անգամ է խախտել։ Դե հիմա Ապա պաստորեն նոյեմբերին մի վարքյան լրագրող հարգելի լրագրողներ, այն լրագրողները ում հարգում եմ, բայց շատ քիչ են։ Վերցրեք նոյեմբերին ամսի 17-ին իրան առաջի հայտարարությունն է, դե շատ լուրջ բաներ է նշած, շատ լուրջ։ Հետո բանակի հայտարարությունն է, որ 44 հոգի գեներալ եւ սպա ստորագրել են, այդ երկրորդն է, երրորդ հունիսին կամ հուլիսին Նոյան Տապանում իրան հայտարարությունն էլ ա եղել, հիշում եք, ու հիմա չորրորդն է։ Այդ ասում եք 6 տարից հետո արդեն առաջ անգամ չանում, չորրորդ անգամն անում։ Ու քանի որ ինքը տենում է ինչ Եվ այս անգամ ինչ կասի։ Պարոն Պողոսյան, ինչ է։ Ասեց։ Նկատի ունեմ փակը ամեն դեպքում փակը քննարկում է պահանջում եւ զավոք հայտարարություն։ Լսեք, հակը սովորական մարդիկին, որ ավանդանգությունից բան չեն հասկանում։ Դրանք ուզում են հայպեր են բռնում, այսպես է ինտերնետի բառով որ ասեմ, մեդիայի բաներով։ Հայպ են բռնում։ Ամը մեկ իրան խելուկի տեղը դրա։ Թող գնա ասել, լավ։ Ետ անդրենք, ենթադրում ենք։ Օնիկ Գասպարյանը որոշում է կայացնում, ասում է, լավ, մամուլի ասուլիս եմ կանչում, պատմում եմ։ Ինչ եք սպասում, մտածում եք դա Օնիկ Գասպարյանը պիտի գա, սենց։ Հարգելի ազգ։ Ուզում եմ ասեմ, որ իրոք մենք պայմանավորվել ենք Նիկոլ Փաշինյանի հետ, կամ չգիտեմ, երրորդ ուժերի հետ, ու որոշել ենք Ղարաբաղը հանձնենք, հա։ Էդ եք սպասում։ Դա ինչ եք սպասում։ Օնիկ Գասպարյանը որ սկսի խոսալ, ինքը սկսելու է խոսալ 90 թվականներից վերջը։ Հայաստանը ինչ ճանապարհով է գնացել։ Ինչ եք ստեղծել բանակի համար։ Ինչ է ունեցել բանակը, որ պատերազմ սկսեց։ Ռազմարտաբերություն ա եղել Հայաստանում։ Բարձր տեխնոլոգիա ա եղել Հայաստանում, հիմա էլ չկա։ Հոպի միջոցներ եք արել, նոր, լիք զենք զինամթերք ենք արտադրել, ռակետներ ենք արել, ինչ եք արել բանակի համար, ինչ եք արել, սոցիալական հարցեր եք լուծել զինվորականների համար, ինչ եք լուծել։ Նույնը Ռուսաստանում որ վեցնես, զինվորականը գալիս է, նստում է, տրանսպորտին ձերի է։ Տարեկան մի անգամ ամբողջ իրան ընտանիքով ձերի գնում են ուժեղ սանատորիա կամ չգիտեմ ինչ։ Տներ են ստանում, սերտիֆիկատներ են ստանում, իրաց աշխատավարձը նայեք մի հատ, ու մեր զինվորականների աշխատավարձը մի հատ նայեք։ Եվ ամփոփենք այս Չէ, ամենը։ այդ ամիջ ամփոփենք, եթե Օնիկ Գասպարյանը սկսել է խոսալ, ինքը այն դեհից ուղղալու է միջև այսօր։ Այսօր։ Ինչ է կատարվել 20 թվին էլ։ Դեղ բաներ կա։ Անդրանիկ Քոչարյանն ասում է պետք չի որ խոսեն, անհրաժեշտություն կա որ խոսի։ Անդրանիկին էլ կասեմ։ Մեր ժամանակը մոտենում է ավարտին, այնպես որ փորձենք այս հարցը ամփոփել ու երկրորդ հարցեր մնացած պարոն Պողոսյան։ Քանի որ խնդիրներ համարյա այդ մնացել են նույնն են, ու որ ասում են բարի փոխումներ է կատարում բանակում, մենք դժգոհությունը լսում ենք բանակից, զգում ենք եւ տենում ենք։ Բանակը դեմ է։ Կարող է Նիկոլ Փաշինյանի երեսին չեն ասում, գլխավոր շտաբին չէ, բայց այդ ինֆորմացիան մեզ հասնում է։ Նույն գլխավոր շտաբից, նույն զորքից։ Սաղ դժգոհ են։ Իսկ հիմա ձեր ասելով Օնիկ Գասպարյան եւ այս Նիկոլ Փաշինյան այս օպերացիան, երկրորդ օպերացիան, ինչպես դուք եք ասում, Ռոբերտ Քոչարյանի կողմից ձեռնարկված, ինչպես է ավարտվելու։ Այսինքն ես ավարտեմ, նայեք, եթե Օնիկ Գասպարյանը սկսել է խոսալ, այս մեր բանակի համար եւ պաշտպանության համար, ես անվտանգության համար մեծ վնասներ է բերելու։ Հիմա ժողովուրդ ջան, դուք որոշեք։ Ինչ ուզում եք դուք, որ մասնակցեք շոուի մեջ, կամ մեր համար կարևորը ավելի կարևոր մեր անվտանգությունը։
Երկրորդ, ես ձեզ ասում եմ, եթե դուք սպասում եք, որ գեներալ Գասպարյան ասում եք, բացի, գաղտնիքներ բացի ինչ ա եղել, ախր հասկանում եք, կիմանի, դեղ չկա բան բացվելու, դեղ կա լուրջ գնահատությունը, լուրջ վերլուծությունը, ինչ ա եղել, вообще ընդհանուր։ Պայթուն է լինելու, պայթեցնելու ենք, դա ունի Գասպարյանի խոսքն է։ Պայթացնելու, բայց գիտեք մենակ բանն Նիկոլ Փաշինյանի հետ կապված լինելու, ամբողջ նախագահները կտուժվեն։ Լսեք, այսած ասելու եմ Նիկոլին նա պաշտպանում։ Ես ոչ մեկին չեմ պաշտպանում, բայց նայեք։ 18 թվից մինչև 20 թիվ։ Նախ եւ առաջ ասենք սենց։ Բյուջետը հաստատ բարձրացրել են 2 անգամ, եթե ոչ ավել, հաստատ բարձրացրել են, բայց մինչև 18 թիվ, մեր բյուջետը համարյալ չի եղել բանակի համար, Ադրբեջանը որ ծախսում է խոսքը օրինակ 4 միլիարդ, 3.5-4.2, մենք ծախսում ենք 250-300-400 միլիոն, 400 էլ չի եղել, չեմ հիշում եբ ա եղել, հասկանում եք, ու 18 թվից բյուջետը սկսել են բարձրացրել։ Նույն աշխատավարձը կամաց են, դու միանգամից մի օրվա մեջ ես կարող անես։ Եթե դաժե Նիկոլ Փաշինյան ուզենա միանգամից զենք զինամթերքարն էլ չի ստացվի, որովհետև այսքան փող չկա Հայաստանում, այդ ժամանակ է պահանջում հուլիսին կամ օգոստոսին Հայաստանը փող է փոխանցել Ռուսաստանին մեծ քանակի համար զինամթերք բերեն։ Ռուսների նադու չեն բերել։ Այդ դիտը հասկանանք։ Նիկոլ իր մեղքեր ունի։ Բայց այս երկու մեղք, որ սենց վերցնում ես 2 տարի եւ ամբողջ 20 տարից ավել, հավասար չեն, բայց ցավոտանեմ, եթե սենց ասում եք բանակ ենք ունեցել, բանակ ունեցել ենք, մենք մարտունակ բանակ ենք ունեցել, բայց 20 տարվա մեջ ոչ մի գործարան չի աշխատել Հայաստանում, չեք սարքել, չկա 1 միլիարդ 200 միլիոն մարդ Հայաստանից դուրս է եկել, 1 միլիոն աբորտ, այս 20 տարից ավել, 1 միլիոն աբորտ, այսինքն այս 20 տարվա ընթացքում մենք կարող ունենանք 5-6 միլիոն բնակիչ Հայաստանում, հիմա զորով 27-28, 27-28-ով, դա գնա մտի պատերազմի մեջ, զենք զինամթերք բավարար չի, բրոնժիլետ կասկա բավարար չի, Սնարյադները համարյա չես արտադրում, ոչ մի կալիբրի, ոչ 60, 82, 120, 222, 152, ռակետներ չես արտադրում, հրետանի չես արտադրում, բեսպիլոտնիկներ չես արտադրում, ռբի միջոցներ, ռադիոէլեկտրական պայքարը չես արտադրում, սամալյոտներ 20 տարվա մեջ չեն ավելացել, մի հատ գունդ էլ չենք ստեղծել, ռազմական ավիացիայի գունդ չենք ստեղծել 20 տարվա մեջ չենք ստեղծել ոչ մի բան չունես պայսներ կիսատ պրատ մեր դեմ Թուրքիան իրան զորքով իրան մասնագետներով սպեցնազով Պակիստանն դեից մի բատալյոն է եկել չեմ հիշում գումարտան կամ վաշտը չեմ հիշում հիմա էլ սպեցնազա Իսրայելը աջակցում է տեխնիկական խնդիրներն է լուծում ադրբեջանցիներին, բիսպիլոտիկներ, խառոպներ, հերմեսներ, շատ լուրջ բաներ է։ Սահմանների փակ, այսինքն Պակիստան, Թուրքիան, աբիջներ, Իսրայելը, սահմանների փակ, Վրաստան չի թողում, որ զենք զինամթերք մտնի, ոչ մի բան չկա, կառավարությունը անգրակետ, ժողովուրդը պանիկայի մեջ, շուխերի մեջ վախսե, շախսե, մեր գնդերը, մենք որ խոսում եք, գունդը իր ջվանից ուզում է դուրս գա, գնա, բիդը ուղարկենք գնա Հարաբաղ, ծնողներ գալիս են, փակում են ճանապարհը, փակում են ու աշխատում են հակառակորդի համար։ Մինայի ջվանում չի եղել, Արարատում հետ է եղել, Շամշադինում էլ է եղել, պատկերացրեք, մեր սեփական ժողովուրդը դուրս է գալի, ճանապարհը փակում է, որ զորքը չի գնա օգնության։ Եվ եթե ամփոփենք այս ամեն ինչը մեր հաղորդումը մոտենում է ավարտին, պարոն Պողոսյան։ Իրանց օպերացիան չի ստացվել, ու կարծիքով չի ստացվելու, բայց բոլորին զգուշացնում եմ։ Նորից ասում եմ, եթե դուք ուզում եք շոու, եթե հաստատ զինվորականների մոտ չդիմեն։ Զինվորականներ հայրենիք են պաշտպանում ու պաշտպանել են։ Մեր բանակը
ոսկի մեծատարով Իրանանունը գրեց պատմության մեջ, այդ առաջինը։ Ես ոչ թե որպես Օնիկի Գասպարյանի ինգերն եմ կամ ինչ-որ բան, ես ասել եմ ու ասում եմ ու ինքը բնավորությունը գիտի։ Այնտեղ որտեղ սկսում է իմ համար պետությունը, դեղ ես չունեմ ոչ ինգեր, ոչ աղբեր, ոչ ծնող, ոչ երեխա։ Այնտեղ որտեղ պետությունն է սկսում։ Եթե ես տենայի, որ Օնիկ Գասպարյանը քայլեր անում, որ հակապետական, հավատաք ինձ, առաջին մարտը, որ այդ հարցը կբարձրացնի, ես եմ եղել, ես կլինեի, ոչ թե կարող եմ մենակ այդ հարցով, բայց եթե ես տենում եմ լիքը գեներալներ, լիքը գնդապետներ, սպայական կազմը, ես տեսել եմ ոնց են ծառայել, ինչ են արել այս ծանր պայմաններում, մի հատ մեր զինվորը 12 իրանց զինվորը, մի հատ մեր տանկը 10 տանկը իրանցն է։ Հոտի մասին բան չեմ ասում, մենք միջոցներ չենք ունեցել, 1,000,000% իրանց բանն է, ավելի ուժեղ են եղել վերևում։ 20 տարվա մեջ, 26 տարվա մեջ, նույն Սեյրան Օղանյանը, նույն Միխայել Արուսումանյանը, Միխայել Արությունյանը, նույն, չգիտեմ, Մոսես Ակոպյանը, ոչ մեկը, ոչ մի բան, բանակի համար, ռազմետկա չենք ունեցել, նորմալ, ոչ մի բան չեք ունեցել, հիմա ազգասում բանակը, չի թողել, որ այդ մեծ կոալիցիան, Թուրքիան, Պակիստան, Աբիշներ, Իսրայելը, Ադրբեջան, ամբողջ հապկը, կողքից նայելը, դրանք էլ մասնակից են, հիբրիդային մասնակից են, այսինքն ոչ մեկը, չի ասում, այսքան ուժի դեմ, այսքան փոքր բանակը, այսքան ազգով, չի թողել, որ ամբողջ Ղարաբաղը վերցնեն, փորձել են մտնել Սյունիքը էլ չեն թողել, որ Սյունիքը մտնեն։ Պատերազմից հետո էլ Դավիթ Բեկի ճանապարհով, նույն վարշակարությունյան գլխաշտապը, ուզեցել են թուրքերը պատերազմը սկսեն, որ պատճառը չարեն մտնեն Սյունիքը, էլ չեն թողել։ Այնպես որ փառք ու Հիմա այդ ազգը մեր բանակին սա որ պիտի ասի շնորհակալություն Աստված ջան, որ մենք ցենք զինվորներ ենք ունեցել, գեներալներ ենք։ Հա, չկա աշխարհում sense բանակ, որ սխալներ չանեն կամ ինչ որ անորակ մարդ չլինի։ Կյանքի մեջ այդ ընտանիքի մեջ սաղ որակով մարդիկ են, չէ, էլ խնդիրներ կա։ Բայց բաներ կա, որոնց մասին չեք բարձրացնել։ Ես վերջում sense ասեմ, ոնց ուզում են ինձ մասին ասեն, կամ ասեն, հա, Օնիկին էս պաշտպանում, ինձ թքած ունեմ։ Ես այդ մարդու արածը տեսել եմ, Տիրան Վազգենիչ Խաչատուրյանի գործի արածը տեսել եմ, լիքը գեներալներին տեսել եմ, գեներալ Մատիվասյանին արած գործերը տեսել եմ, Վալերիա Քոչարյանի արած գործերը տեսել եմ, Միխայել Արզումանյանի արած գործերը տեսել եմ, լիքը սպայական կազմկա գեներալներ, որ գերազանց իրաց գործերը արել են, լիքը մարդիկ, բոլորի անունը չեմ կարամ տամ, մեր ազգին ես ասում մի հատ բան, բախտը բերեց, որ Նիկոլ Փաշինյան նշանակեց ու շատ ճիշտ նշանակեց գլխավոր շտաբին Օնիկ Գասպարյանին։ Եթե Օնիկ Գասպարյանը չի լինի, ու մենակ ես չեմ ասում, նայեք, Ամերիկայի Միացյալ Նահանգներին Պենտագոնն է ասում, Ռուսաստանը գլխավոր շտաբն է ասում, Ֆրանսիայի գլխավոր շտաբն է ասում, Հնդկաստանն է ասում, իսկ Պարսկաստանն է ասում, դուք ոչինչ չեք պատկերացնում դրանք գեներալ Գասպարյանին ոնց են հարգում, սիրում, որպես մասնագետ։ Ու մեր բախտը բերեց, որ Օնիկ Գասպարյանը գեներալ են ունեցել գլխավոր շտաբպետ ու ինքը կարողացել է այս բանակը, որ բռնաբարել են 26 տարի, կարողացել է ստեղծել sense բան, որ 44 օր մեր երեխեք ժամկետային երեխեք պարկ ու պատիվ իրանց ծնողներին կարողացել ենք Հարաբաղել պայենք, ու Սյունիքը չենք թողել, որ մտնեն, բայց փորձել են Միջևանում, փորձել են մտնել, նույն հետո որ վարշակարության դարավ էլ աղագին գործեր են արել, բայց հիմա ես վերջում ավարտում եմ ինչ եմ ուզում ասեմ, լսեք հարգելի լրագրողներ, քաղաքական եւ պետական գործիչներ, այդ որ սկսում եք ասեք անեք այդ շոու եք սարքում, այդ մոմենտն հիշեք ու մտածեք, այս մոմենտում տելևիզորը նայում են ծնողներ, ով կորցրել են իրանց երեխեքին։ Իրանց էմոցիայի վրա մի խաղացեք։ Այդ որ ասում եք 9000 կորցրել ենք, մեր համար մի հոգի արդեն մեծ մարդ է։ Մեծ, չգիտեմ, ոնց որ միլիոնն է։ Դուք էլ ասում եք, մեկը ասում է իրանց բանը համար, օկտի համար, որ մտիկա, նույն մուտիլովկի որ ասում մուտիլովկի համար։ Սկզբից 9000 ես ասում չկա 9000, ասում են 7000, ասում են 7000 չկա, ասում են 5։ Հարգելի հայեր ջան,
5000 էլ չկա։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, մեր ժամանակը ավարտվեց։ Ամեն դեպքում կհետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում այս հարցին Բայց ես լիճում ասել եմ, զինվորականներ արդեն կարմիր գծերը չեն նայելու։ Այդ որ հասկանան։ Դա արդեն ժամանակի հետ կարծում եմ, ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը, վերջում մեր հաղորդման ավարտին գովազդ, որից հետո կհանդիպենք արդեն հարկ լինելու դեպքում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևանի եւ Զովունիի սահմանին գտնվող ալպիական թաղամասում սկսվել է 2, 3 եւ 4 սենյականոց բնակարանների նախնական ամրագրում։ Առաջարկում ենք նաեւ թաունհաուսներ արդեն պատրաստ եւ կառուցվող։ Բնակարանների արժեքները սկսվում են 50,000 ԱՄՆ դոլարից մինչև 140,000 ԱՄՆ դոլար, իսկ թաունհաուսներինը 160,000 ԱՄՆ դոլարից 170,000 ԱՄՆ դոլար։ Մանրամասների համար այցելեք մեր պաշտոնական կայք alpiakan.am կամ զանգահարեք +374 44 201 066։ Ամրագրում կարող եք կատարել մինչև ապրիլի 30-ը։ Ալպիական թաղամաս, ձեր նոր տունը հայրենիքում։ Երևանն եք ուղարկում։ Օթանավով։ Երևանն են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են $1.99 Սենսացիա։ Այ սենսացիան էսա։ Ծրիա։ Իսկ ավտոմեքենաները կարող եք ուղարկել անհավատալի ցածր արժեքներով։ Նավով վճարում եք 1 արկղի համար, 2 արկղել անվճար։ Ասեք, Աշոտ դա ուղարկել։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։